Then you see 100,000 flowers all around the stage, which are provided by a city in Italy where Mr. Nobel has spent much of his days, in Remo. Then when you go further down, you see a lot of individuals sitting on chairs in a half circle, all with black suit, with tails, very formally clad. These are the members of the Kristoff, sa Sveta Katakavorakan Akademiyane, տեսնում եք մի 4-5 դատապարտորներ, որոնք կապույտ են աճից են, և սա այնտեղ, որտեղ նստում է թագավորը և իր ընտանիքը, և ձախից դուք տեսնում եք կարմիր աթորները, և այստեղ նստում են նոր ընտրված Նոբելյան մրցանակակիրները, և հիմա դուք այստեղ տեսնում եք ծախատվածի վրա, դեստությամ տալիս ձեզ ծախատվածը, այս նկարի, դուք տեսնում եք, որ սենք նոր ուրեմն ընտրված Նոբելյան մրցանակակիրները այստեղ նստած, ես ծախից 6-րդն եմ այստեղ, և մնացած բոլոր մեր կոլեգաները, որոնք ստացել են Նոբելյան մրցանակ բժշկությունում, ֆիզիկայում, քիմիայում, գրականությունում, էկոնոմիկայում, և ամենագագաթնակետը այս ամենի, և այստեղ թագավորն է, մոտենում եք թագավորին, և նա հանձնում է այդ Նոբելյան մրցանակը. Եվ տրվում է այդ Նոբելյան վկայակիրը, և այստեղ կան բազմաթիվ մաստացուսմում տաբեր ճաշատեսակներ, խմիչքներ են լինում, հյուրասիրություն են լինում, և ապրման հավես հրավերը թագավորի կողմից, և դուք պետք է աշխատեք շատ, և ձեր ընտանիքը այնքան էլ երջանիք չի լինում, որ դուք այդքան շատ եք աշխատում, անտոտ աշխատավայրում եք, և այստեղ իմ կինն է Շվեդիայի թագավորի հետ, և սա այն հատություն այն դժվար կյանքի համար, որը որնա տեսել է, ստացել է ինձ հետ, երբ ես անընդհատ լինում էի աշխատավայրում, ինչ է, որ ստանում էի Նոբելյան մրցանակ, և ես ամենը շատ կարևոր է, եթե դուք ուզում եք ստանալ Նոբելյան մրցանակ, դանև կարևոր բան է, որ դու աշխատում ես կարևոր պրոյեկտների վրա, ես այստեղ ցույց եմ տալիս այս մեծ ձկանը, որը ես բռնել եմ, սա թունա ձուկ է, որը մոտապես իմ հասակին էր, ես այդ ժամանակ մի փոքր ավելի բոյով էի, և ես բռնել եմ այս ձկանը, Նոր Զելանդիա, ես այնտեղ մրցույթի եմ մասնակցում, որը որ ես հաղթեցի, և դուք տեսնում եք այդ ձկան չապը, ես 6 ձուկ եմ բռնել այդ օրը, և այդ ամնա մեծից մեկն էր, դուք տեսնում եք ես կաղի բռնել նաև փոքր ձկներ այս չապի, որը կաղ էր կերակների մնտանիքին, բայց հետաքրքրությունը կարմրանում է, որ դու բռնում ես 1 ձուկ, և եթե դուք ուզում եք նկատելի լինեք, և դուք պետք է, եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան ղեկավարել գիտության մեջ, դուք ամպրոմը պետք է լսել այն խորդին և հետևել մեծ պրոբլեմների վրա, որով հետև դուք կարող եք շատ տրիվիալ պրոբլեմների վրա և շատ-շատ աշխատեք այդ տրիվիալ պրոբլեմների վրա, և դուք կտեսնեք, կստանեք ինչ-որ լ
արդյունքներ։ Բայց այս ամենի մասին ամբողջ շատ կարևոր է, որ ուսանողները միանան, բարձ անդիմեն, բարձ լավ համալսարաններում ստանան իրենց կարծիքները և այս ամենի կարևորությունը ընդգծելով նույնը վերաբերվում է իմ երկրի Շվեյցարիային, վերաբերվում է ձեր երկրին, որ երիտասարդ գիտնականները խրախուսվում են և իրենց կրթությունը ստանան նաև արտասահմանում և առաջնորդեն այդ գիտությունը և հանդիպել այն գիտնականներին, որը կարողանում է աշխատել մեծ պրոբլեմների վրա և իր ուսանողներին սովորեցնի, որ պետք է աշխատել մեծ պրոբլեմների վրա և վերադառնալ նրանից հետո վերադառնալ Հայաստան և այս ամենը և այդ հետազոտական պրոյեկտները անել իր սեփական երկրում։ Եվ սա այն է, թե մենք ինչ ենք մենք անում Շվեյցարիայում, մինչև որ ես դարձա պրոֆեսոր Ցյուրիխի համալսարանում, ես աշխատեցի 5 տարի, իդա շատ լավ ժամանակ էր և ես հիանալի տեղերում աշխատել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և կենտրոնացել ենք այն պրոբլեմների վրա, որոնք իրականում շատ-շատ կարևոր էին և որոնք բերում էին գիտության արագ զարգացմանը։ Ես դուք չգիտեմ, դուք նշել եք, թե չէ, բայց իմ ամենակարևոր աշխատանքներից մեկը, ես սպորտն եմ եղել, նախասիրություն եղել է սպորտը, գիտությունը ինձ համար եղել է երեկոյան զբաղմունք, ես միշտ շատ սիրել եմ սպորտը և ես երբեք չմտած են ամասը ստանալ եմ Նոբելյան մրցանակ, ես ուզում էի ստանալ օլիմպիական մեդալ և այդ հետ ցատկելու ոլորտում էի ուզում ստանալ և կա շատ կարևոր տարբերություն, որը շատ կարևոր է նաև երիտասարդ գիտնականների համար, դուք ինձ տեսնում եք այստեղ և որ ես տեսնում անում շատ ինչով, դուք տեսնեք, որ եվ կատարում բարձր թռիչք, սա մի ժամանակ էր, ինչպես 67 տարի առաջ ահավորը ինչքան ինչպես են թռնում տարիները, սա իմ նկարն է, որը որ ես թռնում եմ 1.7 մետր բարձրության վրա և սա համարվում է շատ լավ Շվեյցարիայում։ Եվ երբ որ դու աշխատում ես որպես մարզիկ, դու պետք է մի անգամի դիմանում ես, դու հաջողվում ես, թե չէ, դուք տեսնեք ես թռնում եմ 1.7 մետր կամ ոչ, ամեն ինչ շատ պարզ է, մի անգամից պարզ է դառնում և ես դրանից հետո կարող սկսել պարապել, եթե ես չկարողանամ այս բարձրությունը թռնել, ես նորից պիտի մարզվեմ, ես ավելի շատ պիտի աշխատեմ և պետք է փորձեմ նոր ռեկորդի վրա աշխատել, գիտության մեջ այդպես չէ, դու աշխատում ես և հետո հանկարծ դու հայտնաբերում ես ինչ-որ մի նոր բան և դու երբեք վստահ չես, դա ճիշտ է, թե չէ, դու պիտի սպասես որոշակի ժամանակ, որպեսի դա հաստատվի և կարող է տանսեն մոտոպես 20 տարի և ավել, որ Շվեյցարիան որոշեն, որ դու արժանի ես Նոբելյան մրցանակի, թե ոչ, դու կարող ես անել հետազոտություններ, բայց չստանալ Նոբելյան մրցանակ այսպիսի 40 տարիներ, երբ որ ես առաջ, երբ որ ես 20 տարեկան էի, այստեղ կա նաև հոգեբանական շատ կարևոր մի պահ երիտասարդ գիտնականների համար, որ պետք է հասկանալ, որ չեն լինելու մի անգամից հաջողություններ, թե շատ բարձր աշխատանքի լինելու։
1984 թվականին էր ամեն ինչ, եւ որովիցե մեկը չէր հավատում, որ սա կարող է արվել, եւ մենք շատ դանդաղ ընթանում էինք առաջ, եւ մոտ 50,000 անգամ մենք ունեցել ենք ինչ-որ տարբեր փորձեր. Եվ մինչև որ շվեդական Նոբելյան կոմիտեն որոշեց, որ ինձ ներկայացնեն և տան այս Նոբելյան մրցանակը, իմ միջայլոց այս նկարիչ, սա իմ առաջին լուրջ տպագրությունն է, նա սա տպագրվել է Nature, ուրեմն ապսակում 2015-ին, Եվ որ մենք խոսում ենք, թե ինչպես պետք է կազմակերպել գիտությունը և ինչպես լուծումներ պետք է տալ գիտության խնդիրներին, և ամենակարևոր պարբերականներից մեկը դա Nature-ն էր, և այսպիսով միջուկային մագնետիկ այդ ռեզոնանսները մարդուց դեպի մոլեկուլներ, այն թեման, որի մասին որ ես խոսելու, սա ռադիոակտիվություն չի, սա ֆիզիկան, միջուկների և էլեկտրոնների ֆիզիկային է վերաբերվում, և սա կարող է ուսումնասիրվել նաև մար օրգանիզմներ ուսումնասիրելու համար, ով է երբևիցե տեսել մագնետիկ ռեզոնանսային, ինչքան այսպիսի սարքեր ունեք Հայաստանում, երկու, մեկ, այստեղ Երևանում, ով է տեսել MRT-ի սարքը, այդ մագնիսոն ռեզոնանսային տոմոգրաֆ, դուք ունեցել եք այդ հետազոտությունը, ես եղել եմ նմանատիպ միջոց 1000 անգամ, որովհետև ես ունեցել եմ վթարներ, և այլ եմ հետազոտություն, դուք տեսնեք այստեղ մեկ սարք, որ օգտագործում է հիվանդանոցներում, բժշկական ախտորոշման համար, սա Պետր Մանսֆիլդն է, և 2003-ին է ստացել է Նոբելյան մրցանակ, որպես մագնիսոն ռեզոնանսային այս տոմոգրաֆիայի ոլորտում է ստացել է Նոբելյան մրցանակ, և հիվանդը պարկում է այստեղ, և այստեղ է շատ մեծ աղմուկ, և հետո ստանում ենք MRT նկարներ, և որոնք այդ նկարները հետագա օգտագործվում հիվանդություններ բուժելու համար, այնակ դուք կարող եք ունենալ գլխի նկարներ, որպես մագնիսոն և ռեզոնանսային տոմոգրաֆիա, բայց ինձ համար սա այդքանով կարևոր չէր, որովհետև ես օրինակ ֆուտբոլ էի խաղում և ունեի կարիերա ֆուտբոլում, ի միջայլոց ձեր ամենաֆուտբոլային ակումբը խաղալու է շվեցարական Բազելի ֆուտբոլային թիմի հետ վաղը տեղի ունենալու հանդիպում, և հետո Բազելի թիմն է գալու այստեղ Երևան և խաղալու է ձեր առաջատար թիմի հետ, իմ համար շատ ավելի կարևոր էր իմ ծնկի հետ ազատությունները, որովհետև երբ որ դու խաղում ես ֆուտբոլ, դու անընդհատ կարող ես վնասել քո ծնկները և ոտքերը, դուք այստեղ տեսնում եք, որ այստեղ գրված է իմ անունը, գրված է պրոֆեսոր Հյուդրիխ Կուրտ, և գրված է այն օրը 1989 թվականին, մոտապես 30 տարի առաջ, բայց դրանից հետո ես ունեցել եմ ավելի, ելի եմ նկար անցել եմ մեր հետազոտություններ, և հետո ելի խաղ
փոխացել եմ մինչև 60 տարեկանը ֆուտբոլ եմ խաղացել։ Եվ հիմա մեկ այլ դաշտ, երբ որ մենք օգտագործում ենք այս միջուկային ռեզոնանսային մեթոդը, որտեղ որ օգտագործվում է, ես այն ոլորտը, որի համար ես ստացել եմ Նոբելյան մրցանակ, երբ որ մենք օգտագործում ենք մագնիսային ռեզոնանսային սպեկտրոսկոպիան կենսաբանության մեջ, երբ որ մենք խոսում ենք կենսաբանական այդ կառուցվածքների մասին, մենք նկատի ունենք, որ նրանք ուսումնասիրում են DNA-ն, RNA-ն, կյանքի մոլեկուլները, և ես ասել, որ ջուրը հիմնական մոլեկուլն է կյանքի, մեր մարմնի մեծ մասը կազմված է ջրից, մենք 90-ից ավելի տոկոս ջրից ենք, և նա շատ պարզ մոլեկուլ է, և որը շատ է օգտագործվում, և նկարները, որոնք որ ես ցույց տվեցի, օրինակ իմ ծնունդը կամ գլուխը, տեսնում եք փոքր մոլեկուլներ, և դա կան ավելի մեծ մոլեկուլներ, օրինակ DNA, դեզոքսի ռիբոնուկլեինացությունները, պրոտեինները, և այստեղ կա շատ երկար պատմություն ուսումնասիրությունների այս մոլեկուլների, և ես ենթադրում եմ, որ ձեզնից շատերը նաև ստացել են վակցինացիա COVID-19-ի դեմ, ով է ստացել RNA վակցինա, ով է մեծ մասը այսպիսով, և այսինքն դուք ծանտեք այս մոլեկուլներին, նրանք օգտագործվել են ձեզ վակցինացիանելու համար COVID-19-ի դեմ, և թույլ տվեք ինձ կարծես ներկայացնել, ինչու է ստացած, որ այս RNA պարունակող վակցինաները մտան դաշտ, դուք տեսնում եք այստեղ այս մոլեկուլները իրենցից ներկայացնում են ընդամենը շղթաներ, ես սովորաբար օգտագործում եմ կոդին դա ցույց տալու համար, և եթե դուք նայում եք DNA-ին, նա նման է իմ գոտուն, և ես գիտեմ, որ RNA-ն նույնպես նման է իմ գոտուն, և ես գիտեմ, որ պրոտեինները նույնպես նման են այս գոտուն, և դուք տեսնեք, որ այստեղ կան շատ ամինաթթուներ, թե ինչպես են այս տարբեր մոլեկուլները կապված իրար հետ, ամեն մեկը իրեն ներկայացնում մեկ շղթա, և եթե մենք ասում ենք DNA-ից, դա գագաթում է գտնվում, դա պանոկում է գենետիկ մատերիալ, և որը պայմանավորվում է, թե ինչպես է մեր տեսքը, մեր աչքերի գույնը, գրեթե ամեն ինչ պայմանավորված է դրանով, բայց մենք չենք տեսնում այս DNA-ն, այն ինչը, որ մենք տեսնենք, մենք տեսնենք պրոտեինները, մենք մաշկը պրոտեինը, իմ գոտին է պրոտեիններ, երիկամենը պրոտեինները, այն ինչը, որ մենք տեսնում ենք, և պետք է հասկանալ այս գենետիկան DNA-ն, ինչպես է դա բերում այդ ֆունկցիաների կատարման, և այստեղ մենք տեսնում ենք, երև որ ես տում կարդալ DNA-ն, ես առաջի պարհորանում դա RNA-ն է, և RNA-ն ենք ուտագործվել այս վակցինաների մեջ, և փոխարեն ունենալով այս DNA-ի գոտին, ես ունենում եմ RNA-ի գոտին, և RNA-ն կարող է փոխվել պրոտեինների և վակցինաների ֆունկցիա, նա նույնպես կազված է պրոտեիններից,
ֆինանսիացիից ներկայացման պրոբլեմներ, բայց ինչը մենք չենք կարողանալ մենք կարող ենք մարմիններ ունցել RNT-ն եւ դրանից հետո այս RNT-ից մեր մարմինը կստանա իրեն անհրաժեշտ սպիտակուցները։ Եվ եթե դուք օգտագործում եք RNT վակցինաները, եւ կան այստեղ շատ մեծ առավելություններ այս ճանապարհին, որովհետեւ այդ պրոտեինների պրոտեինները կարող են նոր արտադրվել մեր օրգանիզմ, մեր սեփական պրոտեինները եւ մեր մարմինը ունենում է ավելի քիչ բացասական ռեակցիաներ այս վակցինաներին։ Եվ հիմա թույլ տվեք ինձ խոսել մեկ այլ հարցի մասին, որը կապ ունի COVID-19-ի հետ։ Երբ COVID-19-ը առաջին անգամ հայտնաբերվեց Չինաստանում, և մոտավորապես 22 հունվարի, COVID-19-ը Չինաստանում շատ շաբաթներ առաջ, կարծում եմ, որ նոյեմբերի 20-29-ին ես Չինաստանում էի, ես անակ Շանհայում էի, և հունվարի 20-ին, և բոլորը հասկանում էին, որ կա ինչ-որ պրոբլեմ, և հունվարի 22-ին բոլորը արդեն օգտագործում էին դիմակներ, և դուք չեք կարող դուրս գալ առանց դիմակի, և ես ու իմ կինը հունվարի 24-ից եկանք Շվեցարիա, և եթե մենք մի քանի օր ավել մնայինք, մենք ամիսներով արդեն պիտի մնայինք Չինաստանում, բայց ինչ տեղ ունեցավ գիտության մեջ, շատ կարճ ժամանակում այս պրոտեինների կառուցվածքը SARS-CoV-2-ի կորոնավիրուսային նկարագրվեց, տպագրվեց, և 60 ամիս անց մենք ունեցանք այդ վակցինայի ստեղծումը, և բոլորը շատ տպավորված էին, թե ինչքան արագ գիտությունը արձանագրեց այս ֆանտաստիկ արդյունքը, և այս պրոտեինների կառուցվածքից մենք կարողացանք ստեղծել SARS կորոնավիրուսային վակցինա, բայց մինչև հիմա մենք սովորեցինք շատ կարևոր դաս, սա տեղ ունեցավ այն փաստի շնորհիվ, որ հիմնարար գիտությունը շատ երկար տարիներ սրանից առաջ աշխատում էր այս ուսումնասիրությունների վրա, սա սկսվել էր 1960-ականներին, այսինքն մինչև որ հայտնվեր կորոնավիրուս կորոնա-19-ը, արդեն հետազոտություններ էին արվում, և որը շատ ուղիղ կապ ուներ COVID-19-ի վակցինայի ստեղծման հետ։ Ես ցույց կտամ ձեզ երկու օրինակներ, որոնք շատ սերտ առնչվում են այն ոլորտի հետ, որտեղ ես աշխատում եմ։ Այս կլոր սեղանի շուրջ նստած են մարդիկ, որոնք որ կհիշեն SARS-ի վարակը 2002-2003 թվականներին, SARS-ը մեկ վիրուս էր, որը մահացու էր, և եթե SARS-ը սկսվեր Չինաստանում, ես շատ մահացու էր, բայց ի ուրախություն ես, թե այդպես շատ չտարածվեց, և այսպիսով 2004-ից այլևս SARS-ի վարակը չկար, բայց ամեն դեպքում, և երբ որ այս հիվանդությունը առաջացավ Չինաստանում, մենք սկսեցինք անել հետազոտություններ, ավելի խորը հետազոտություններ,
ես ամենք աշխատանքի իմ լաբորատորիայից, որը որ վերաբերում է 3 հետազոտությունների, որ մենք անվանում ենք SARS-ի երկար կառուցվածք ունեցող պրոտեիններ, SARS-1-ը, բայց պետք է նշել, որ բոլոր պրոտեինները SARS-ի վարակի, որոնք կատարվել են 2002-ից 2008 թվականներին, և սրանք նույնպես տպագրված են, և մենք հետաքրքրված էինք, և մեծ հետաքրքրություն կար, որպեսի օգնել առողջապահական համակարգին, և հետո հետազոտությունը չարվեցին, որովհետև հիվանդություն այլևս չկար, և դուք նաև ձեզանից բոլորը լսել են այդ փշեր պարունակող պրոտեինների մասին, որոնք պարունակում էր SARS-CoV-2-ը, որոնք պրոտեիններ են, որոնք իրենց վրա ունեին այսպես կոչված փշեր, որը որ ճանաչում են մարմնի կողմից և սկսում է նա կապվում այդ մեր պրոտեիններին, և այս պրոտեինը պետք է ճանաչվի, և իմ կոլեգաներից մեկը Կալիֆորնիայի համալսարանում ստեղծեց այս փշավոր պրոտեինների կառուցվածքը կորոնավիրուսի այս մոլեկուլ HP1 կորոնավիրուս 1, և այս պրոտեինները իրենց մեջ պարունակում են 3 պրոտեիններ, որոնք միացված են իրար, և այս պրոտեինի մեջ կարևոր այն է, և իմ նկարում այստեղ ցույց է տրվում այդ գետը սլաքով, այս պրոտեինը այնքան էլ քեզ չի կանխատեսել, և այս 3 պրոտեինները կպած են իրար այս հատվածում, և առաջանում փոփոխությունները առաջանան, և վակցինան նրանց չի ճանաչի, և դրանից հետո նա շարունակեց իր հետազոտությունը, և նա հասկացավ, որ կարող է անել փոփոխություններ, փոքր փոփոխություն այս պրոտեինում, և որը կբերի այս ոչ կայուն վիճակի վերացմանը, որը կոչվում է 2P վարիանտ այս փշավոր սպիտակուցի, և սա մի քանի ամենաթթուններ էր, և սա տեղ ունեցավ COVID-19-ի համաճարակից 5 տարի առաջ, և այսպիսով հետաքրքրությունը բերեց հետազոտության, բայց այստեղ չկար հստակ ցուցում, սա արդյոք կիրառվելու է, թե ոչ, բայց այս գիտնականը, որը որ արեց այս հետազոտությունը, և այստեղ դուք տեսնում եք մարմնում փոփոխություններ, պրոտեինի մարմնում փոփոխություններ, և 5 տարի հետո սա դարձավ մի բանալի, որը հնարավորություն ստեղծեց COVID-19-ի դեմ պատվաստանյութեր ստեղծելու համար, և սա 2P վարիանտ այդ փշավոր սպիտակուցի, որը որ հնարավորություն տվեց մեծ հնարավոր, մեծ գումարներ ուրեմն տնտեսել, բայց նաև նրանցով ստեղծեց 100,000 դոլարներ աշխատանք, հետև լիցենզիան արտադրելու համար, նրանք օգտագործում էին այս պատենտը, որը ստեղծել էր այդ գիտնականը, և այս աշխատանքը տեղի ունենում COVID-19-ի համաճարակից տարիներ առաջ, և սա այդ բազան գիտություններ, ես պիտի դաս լինի մեզ բոլորի համար, հատկապես քաղաքական գործիչների համար, գիտնականների համար, որովհետև քաղաքական գործիչները ունեն հնարավորություն, որ կա բազան գիտություն, որը պետք է անպայման, որին պետք է օգնել, և նպաստել նրա գործնական գիտությունը,
բանը, որովհետև սա կարող օգտագործվել նոր տեղեր ստեղծելու համար, բժշկական ախտորոշման նոր սարքեր ստեղծելու համար։ Եվ մենք անպայման պետք է շարունակենք այդ հետաքրքրությանը ինչ որ ձևով օժանդակել և նպաստել, որը հնարություն կտա լավացնել կյանքի որակը և բարձրացնել մարդկանց կյանքի տևողությունը։ Ես այն ամենն է, ինչը որ ես ուզում եի ասել։